Հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում օր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է։ Բարի երեկո, կարևոր թեմաները նախամառուտ։ Հակառակորդը շարունակում է խախտել հրադադարի ռեժիմը։ Արցախի առաջապահ զորամասերը շարունակում են առաջնագծում հանդես գալ թելադրողի դիրքից։ Պաշտպանության բանակն է ամփոփել շաբաթը։ Հայոց ցեղասպանության թեման ամերիկյան սենատում և ճանաչված լրատվամիջոցների էջերին, որն է լինելու հաջորդ հանգրվանը։ Բաց դռներ հանրապետության շրջաններում, ծրագիրն ամփոփվել է Շուշիի շրջանում տպավորիչ ցուցանիշներով։ Ինչ անել, որ խոզաբուծությունը լինի շահութ հաբեր, բայց ոչ ռիսկային։ Կարգը գյուղոլորտի պատասխանատուները ներկայացրել են անցած 1.5 տարվա ընթացքում, իրազեկման փուլից հետո ստուգայցերին են անցել։ Ամենայն հայոց կաթողիկոսի գահակալման 20-ամյակի կապակցությամբ այսօր Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը շնորհավորական ուղերձ եղել։ Ուղերձում ասված է. Արցախի ժողովրդի իշխանությունների և անձամբ իմ անունից ի սրտե շնորհավորում եմ ձեզ ձեր գահակալության 20-րդ տարեդարձի արդիվ։ Դուք իրականացնում եք ազգանպաստ ու հայրենանվեր առաքելություն ուղված հարազատ ժողովրդին անձնվիրաբար ծառայելու, մայր եկեղեցին ավելի բարգավաճ ու զորավոր դարձնելու, քրիստոնեական հավատքն ամրապնդելու վեհ նպատակների իրականացմանը։ Այս բոլոր տարիների ընթացքում միշտ զգացվել է ձեր հոգատար ու առանձնահատուկ վերաբերմունք Արցախի նկատմամբ։ Ձեր աջակցությունն ու զորակցությունը նրա խնդիրների ուսման գործին, ինչի համար շնորհակալ ու երախտապարտ ենք ձեզ։ Մեկ անգամ ևս շնորհավորում եմ ձեզ վեհապարտեր այս հիշարժան հոբելյանի կապակցության և մաղթում խաղաղություն, քաջարողջություն ու արևշատություն։ Թող Աստված պահապան լինի ձեզ և մայր աթոռ Սուրբ Էջ միացնի ի բարօրություն ու բարգավաճում մեր հայրենիքի։ Հոկտեմբերի 27-ից նոյեմբերի 2-ն ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հակառակորդը խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը ավելի քան 150 անգամ, տարբեր տրամաչեփի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով շուրջ 1600 կրակոց, հայտնում են Արցախի հանրապետության պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը շարունակում են առաջնագծում հանդես գալ թելադրողի դիրքից և վստահորեն իրականացնում մարտական հերթապահություն։ Այսօր Պաշտպանության նախարարության Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Կարեն Աբրահամյանի մոտ կայացել է կադրային ընդունելություն, որին մասնակցում էին Պաշտպանության բանակում ծառայություն իրականացնող առաջխաղացման ներկայացված մի խումբ սպաներ։ Ընդունելության ժամանակ բանակի հրամանատարը հետաքրքրվել է նրանց կենսագրականով, շնորհավորել ավելի բարձր պաշտոններում նշանակվելու կապակցությամբ, համոզմունք հայտնելով, որ նոր պաշտոններում ևս վերջիններս իրենց կդրսևորեն լավագույն կողմերով։ Նշենք նաև, որ ընդունելությանը սեպտեմբերի 24-ից հոկտեմբերի 5-ը պաշտպանության բանակում անցկացված ռազմավարական զորավարժությունների ընթացքում ցուցաբերած բարձր արդյունքների համար մի խումբ սպաների պաշտպանության նախարարի հրամանով շնորվել է արտահերթ զինվորական կոչում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատում հայոց ցեղասպանության վերաբերյալ բանաձևի աջակիցների թիվը հասել է 19-ի։ Այս մասին Facebook-ի իրեջում գրել է քաղաքագետ Սուրեն Սարգսյանը։ Կոնգրեսի Վերին Պալատում Սենատում մեր բանաձևի աջակիցների թիվը դարձավ 19-ը։ Այսօր միացան ևս երկու հանրապետական սենատորներ՝ Միթ Ռոմնին և Ջոն Քորնին, գրել է Սարգսյանը։ Ամերիկյան Սենատը 100 անդամ ունի, յուրաքանչյուր նահանգից 2-ական։ Երևանն ակնկալում է, որի վերջո ցեղասպանության ժխտման քաղաքականությունից կհրաժարվի նաև Թուրքիան։ Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը միևնույն ժամանակ կլինի ճանաչումն այն փաստի, որ այդ երկիրը հանդուրժող պետություն դառնալու ճանապարհին է։ Այս մասին Հայաստանի հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը ասել է ամերիկյան հեղինակավոր The New York Times բարբերականի լրագրող Ռոժեր Կոհենին տված հարցազրույցում։ Այս մասին հաղորդում է Արմեն Պրեսը։ Ճանաչված լրագրողը The New York Times-ում վարածավալ հոդված է հրապարակել, որում անդրադարձել է նաև Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևի ընդունման փաստին։ Հոդվածագիրը անդրադարձել է նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության առաջացման պատմությանը, արձանագրելով այսօր Հայաստանը փակ սահմաններ ունի Ադրբեջանի ու Թուրքիայի հետ և բաց են միայն Վրաստանի և Իրանի հետ սահմանները։ Ինչ նշանակություն կարող են այսօր ունենալ ֆիզիկական սահմանները։ Ունենալով ուժեղ տեխնիկական սեկտոր, Հայաստանը իրեն համարում է ստարտափ երկիր։ Երկրի հայացքը ավելի շատ ուղված է ապագային, այլ ոչ թե անցյալին, գրում է հեղինակը։
Ներհանրապետական անցուդարձի մասին. Արցախի առողջապահության նախարարության կողմից ապրիլ ամսին մեկնարկած գյուղական բնակչության բուժօգնության կազմակերպման այս տարվա ծրագիրը եզրափակվեց. Մեկնարկը տրվել է Մարտակերտի շրջանի Հաթեր գյուղից և ավարտվել է 3 Շուշիի շրջանի Եղծահող գյուղում. Բաց դռների շրջանակում բժիշկները եղել են հանրապետության բոլոր շրջաններում ու խորհրդատվության հետազոտության միջոցով մոտ 2500 քաղաքացու են սպասարկել. Եղծահողում բժիշկների մասնագիտական խումբը վաղարավոտից էր սկսել աշխատանքներով, որպես խորհրդատվության ու հետազոտության սենյակներ դպրոցական շենքի առաջին հարկի դասարաններն են հարմարեցրել. Սրտաբան, ուռուցքաբան, ակնաբուժ, նյարդաբան, վնասվածքաբան, մի խոսքով բժշկական այն ծառայություններն է մատուցում, որոնք ավելի շատ են պահանջված գյուղական բնակավայրերում։ Մարդ չկա, որ պրոբլեմ չունենա, սա առողջական խնդիրներ ունին, օրինակ հետազոտվին, ամենաշատ հիպերտոնիկներն են, ճիշտ ակնաբուժն էլ շատ, հասել տեսնում եք, հերթը շատ է, ուզում են լոխելոք դետ առիթից, անվճար ակնոցներ բաժանվում հիվաններին։ Բացի դռների օրը ոչ միայն Եղծահողի, այլ Բերդաձորի ենթաշրջանի բոլոր համայնքների բնակիչների համար է հայտարարված։ Մասնագետների կողմից այս անգամ կատարվել է շուրջ 140 խորհրդատվություն և 43 հետազոտություն։ Իդեպ, ակնաբուժական խնդիրներ ունեցող 52 անձանց ըստ ցուցումների անվճար հիմունքներով տրամադրվել են ակնոցներ։ Ստեփանակերտի ուռուցքաբանական դիսպանսերի տնօրեն Արմեն Հայրյանը հանդիսանում է բաց դռների օր ծրագրի համակարգողը, նշում է, առաջին փուլի ընթացքում հանրապետության 7 շրջաններում ընդհանուր առմամբ կատարվել է շուրջ 2500 խորհրդատվություն և հետազոտություն։ Այցելությունից առաջ համապատասխան շրջանային բուժ միավորման հետ ճշտում ենք անհրաժեշտ մասնագետների ցանկն ու անցկացման վայրը։ Տվյալապահին մենք գտնում ենք Շուշիի շրջանի Եղծահող համայնքում, որը համաձայնեցվել է շրջանային բուժ միավորման տնօրենի հետ։ Համապատասխան մասնագետներով այցելել ենք, կատարում ենք հիվանդների ընդունելություն, անհրաժեշտության դեպքում որոշ հետազոտություններ, սրտագրություն, սոնոգրաֆիկ քննություն։ Կեսօրից հետո մասնագիտական խմբին է միացել առողջապահության նախարար Արայիկ Բաղարյանը, նախարարության պատասխանատուների, խորհրդատուների, համակարգի գործադիր տնօրենների և բժիշկ մասնագետների հետ միասին։ Աշխատանքների ընթացքին են հետևել, որից հետո ոլորտի պատասխանատուի գլխավորությամբ կայացել է խորհրդակցություն։ Ամփոփել են բաց դռների օրվա շրջանակում ընթացիկ տարվա ապրիլից-նոյեմբեր ընկած ժամանակահատվածում իրականացրած աշխատանքները, որոնք որ տեղում չեն կարում իրականացնենք, մենք իրանց հրավիրում ենք քաղաք Ստեփանակերտ անհրաժեշտության դեպքում այլ քաղաքային բուժման, որպեսզի մենք էլ ավելի հասանելի դարձնենք առողջապահությունը Արցախ։ Խորհրդակցության ընթացքում քննարկվել են նաև բազմաթիվ հարցեր կապված համակարգի գործառույթների հետ։ Նախարար Բաղարյանը տվել է կոնկրետ հանձնարարականներ, բաց դռների օր միջոցառմանն աջակցելու, ինչպես նաև հանրապետության համայնքների բնակչությանը ցուցաբերած մասնագիտական բժշկական օգնության համար բժիշկները պարգևատրվել են պատվոգրերով։ Գենադի Երեմյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Ամեն տարի Հայկական հոգեբանական ասոցիացիան հոգեկան առողջության օրվան նվիրված միամսյակ է կազմակերպում։ Այս անգամ էլ Ստեփանակերտում Արցախի հոգեբանների և հոգեբուժների ասոցիացիայի ու Էմպաթիա կենտրոնի հետ համատեղ գիտաժողով անցկացվեց հոգեկան առողջության առաջխաղացում և սուիցիդի կանխարգելում թեմայով։ Հոգեկան առողջության միամսյակի շրջանակում կազմակերպված գիտաժողովի մասնակիցները հանրապետության պրակտիկ հոգեբաններն են, նաև մասնագետներ, ովքեր այս կամ այն կերպ առնչվում են հոգեկան խնդիրներ ունեցող անձանց հետ։ Գիտաժողովի կազմակերպիչներից Հակոբ Հակոբյանը Էմպաթիա կենտրոնից խոսեց այն խնդիրների մասին, որի հետ առնչվում են ամենօրյա աշխատանքի ընթացքում, ում գծես նման գիտաժողովների անհրաժեշտությունը, որոնք ուղղորդող, զարգացնող նշանակություն ունեն։ Այս տարի հոգեկան առողջության համաշխարհային օրը անցկացվում է ինքնասպանությունների կանխարգելում և հոգեկան առողջության ծառայությունների առաջխաղացում կարգախոսով, որը կարծում եմ ողջ աշխարհի համար, ինչպես նաև Հայաստանի և Արցախի համար բավականին ցավոտ թեմա է։ Եվ մենք գտնում ենք, որ ընդհանրապես հոգեկան առողջության խնդիրների մասին ոչ թե պետք է խոսել տարին մեկ անգամ, հոկտեմբերի 10-ին, այլ դա պետք է ամենօր լինի մեր ուշադրության կենտրոնում։ Հայկական հոգեբանական ասոցիացիան գիտաժողովը կազմակերպել է Արցախի հոգեբանների ու հոգեբուժների ասոցիացիայի հետ համագործակցությամբ։ Գիտաժողովի մասնակիցներին ողջունեց ասոցիացիայի նախագահ Էլֆրիդա Սարոմովան։ Вопрос суицидов – это уже очень такая тема тревожная, актуальная. Суициди теман актуал է, հատկապես դեռահասների շրջանում, ինչպես կանխարգելել սա է խնդիրը։ Մեր ընկերակցության կողմից կարևորվում են նյարդահոգեբանական խնդիրները վաղ տարեկից ախտորոշելը, տեղեկացված լինելը ու ճիշտ կադրային քաղաքականությունը ևս պիտի առաջնահերթ լինեն։
Ինչպեսին է հոգեկան առողջության պահպանման իրավիճակը Հայաստանում, այս թեմայով հանդես եկավ Հայկական Հոգեբանական Ասոցիացիայի նախագահ Արմեն Սողոյանը։ Նա մատնանշեց, որ ոլորտին հատկացվող միջոցների կերակշիռ մասը շուրջ 88% բաժին է ընկնում ստացուն առբուժմանը, կադրերի 64%-ն էլ կենտրոնացված է Երևանում, ինչը ճիշտ չէ։ Ստացնորդ առրությունից բոլորս գիտենք հիմնական կամ սուր հիվանդներն են օգտվում կամ նրանք, ովքեր խնամքի կարիք ունեն, այսինքն գումարների մեծ մասը ծախսվում է հիվանդանոցներում մարդկանց խնամելու վրա, ինչի արդյունավետությունը բոլորս էլ գիտենք, որ բավական ցածր է, և դրա արդյունքում մենք ունենք անբավարար արտահիվանդանոցային ծառայություններ։ Հոգեկան առողջության հիմնախնդիրների մասին Արցախում բարձրաձայնեցին 1994 թվականից սկսած, երբ ստեղծվեց հոգեբանական օգնության կենտրոն։ Հետագայում այն կազմալուծվեց, սկսեցին գործել առանձին հոգեբանական կաբինետներ, զարգացավ մասնավոր պրակտիկան։ Անահիտ Լալայանը, ով աշխատել է որպես հոգեբանական օգնության կենտրոնի ղեկավար, այժմ էլ աշխատում է մասնավոր հատվածում, խոսեց այն վտանգների մասին, որ առկա է համապատասխան մասնագիտացում չունեցող մարդկանց կողմից հոգեբանական պրակտիկայով զբաղվելու դեպքում։ Սուիցիդի հիմնախնդիրները հոգեբուժության մեջ թեմայով հանդես եկավ բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սամվել Սուքյասյանը։ Նա անդրադարձավ սուիցիդի տարբեր դրսևորումների, դրանց պատճառներին ու կանխարգելման մեթոդներին։ Մենք միջազգային չափանիշներին համապատասխան մտնում ենք ամենաթեթև ինքնասպանության մակարդակ ունեցող երկրների մեջ, դա 10-ից ցածր նա։ Ուղղակի խնդիրը հետևյալն է, որ եթե սովետական տարիներին խորհրդարանության վերջի տարիներին մեր ցուցանիշները 1-8-ից 2-2 էր 100,000 բնակչին, այսօր ցավոք ստե թիվը մոտեցել է 7-ի։ Խնդիրը սոցիալական է ու հասարակության առողջացման հարցն է օրակարգում։ Իսկ դրան հասնելու միջոցներից մասնագետները նշեցին վաղ դիմելիության ապահովումը, ախտորոշման նոր մեթոդների կիրառումը, իրազեկվածության բարձրացումը, հոգեբանական օգնության մատչելիությունը։ Մարինա Մկրչյան, Հովիկ Արաքելյան, օր։ Մեկ լուր Բաքվից, այս անգամ Ադրբեջանի արտգործնախարարություն է կանչվել ԱՄՆ դեսպանը։ Լիցենբերգերը կանչվել է արտաքին գործերի նախարարություն կապված Արցախի արտգործնախարար Մասիս Սմայլյանի ԱՄՆ այցի հետ։ Ադրբեջանի արտգործնախարարությունը բողոքի նոտա է հղել դեսպանին, ընդգծելով, որ նման այցելությունների թույլ տվությունը հակասում է ԱՄՆ պարտականություններին ԵԱՀԿ Միսկի խմբի մանդատով, ինչպես նաև միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքներին։ Լիցենբերգերը ասել է, որ իրեն հայտնի է կոնգրեսի որոշ անդամներ Լեռնային Ղարաբաղից հյուրերի են ընդունել, և ընդգծել է, որ ԱՄՆ-ն աջակցում է ԵԱՀԿ Միսկի խմբի գործընթացին։ Ըստ էության, եթե քաղաքավարի ձևակերպումները հանում ենք, ստացվում է դեսպանը հաստատել է, որ այցին պաշտոնական Վաշինգտոնը տեղյակ է, սակայն դա չի հակասում Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականությանը, մասնավորապես Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում միջնորդական առաքելությանը։ Ահաբեկիչ հրուշակագործները կամ հրուշակագործ ահաբեկիչները, երկու դեպքում էլ ասվածը կարող է բնութագրել Մոսկվայում բնակվող երկու ադրբեջանցի տղամարդկանց, ովքեր 6 տարվա ազատազրկման են դատապարտվել Մոսկվայի զինվորական դատարանի կողմից սիրիացի զինյալների ռազմական տեխնիկա մատակարարելու համար։ Կոմերսանտի փոխանցմամբ նրանք վաճառել են ջերմային պատկերապատիչներ, նշանառության հարմարանքներ և հեռադիտակներ, որոնք ի վերջո հայտնվել են ահաբեկիչների ձեռքում։ Ադրբեջանցիները Մոսկվայում ունեին փախլավայի արտադրամաս։ Ռասիմ Բախշիևը և Էլշադ Յագուբովը ձերբակալվել են Ռուսաստանի Դաշնության անվտանգության դաշնային ծառայության կողմից։ Հրուշակագործները Թուրքիայով ահաբեկչական կազմակերպություններին շուրջ 30 միլիոն ռուբլու զենք զինամթերք են վաճառել։ Ի հիշատակ պաշտոնական Բաքվի ահաբեկչական քաղաքականության Ալեքսանդր Լապշինի ադրբեջանական ոդիսականի հիման վրա ֆիլմ կնկարահանվի։ Այս մասին ինքը բլոգերն է տեղեկացնում իր Facebook-յան էջում։ Հայտնի պատմությունը կինոռեժիսոր Ջիվան Ավետիսյանի նոր կինոնախագծի համար հիմք է դարձել։ Այն կոչվում է Սև ցուցակ (Blacklist)։ Լապշինը նաև մանրամասնել է, որ ֆիլմը կպատմի պաշտոնական Բաքվի իր անձի դեմ կատարած ոտնձգությունների, Բելոռուսի կողմից իր արտահանձնման, իսրայելական զենքի առևտրով զբաղվող գործակալների, Ալիևի ռեժիմի հետ ունեցած կապի և հանրահայտ պատմության այլ դրվագների մասին։ Ֆիլմը ըստ բլոգերի ընդհանրություններ կունենա կեսգիշերային ճեպընթացի հետ։ Վերջին տարիներին խոզաբուծության թեման բազմիցս քննարկվել է։ Ոլորտը բավական ռիսկային վիճակում է հայտնվել, սակայն դրանից ճյուղի գրավչությունը չնվազեց։ Ռիսկային լինելով հանդերձ, այն շարունակում է համարվել անասնաբուծության շահութաբեր ուղղություններից մեկը։ Արցախում վերջին տարիներին աճի միտումն ակնհայտ է։ Պատասխանատուները քայլեր են նախաձեռնում այն պահպանելու և նոր կորուստներից ապահովագրելու համար, չնայած մտավախություն էլ կա, որ իրենց ձեռնարկած քայլերից ոչ բոլորը գոհ կմնան։
Եթե 2007 թվականին Հանրապետությունում խոզերի գլխականակը 6-7000-ի միջակայքում էր տատանվում, ապա 2018 թվականի տվյալներով Արցախում այդ ցուցանիշը 30000-ի է հասել, ընդ որում աճի տեմպը պահպանվում է։ Ահագին դրական տենդենսներ են արձանագրել, անցած տարվա հետ համատած 12% աճում են արձանագրված այս պայթուրությամբ։ Աճի տեմպը մի կողմից ոգևորում, մյուս կողմից մտահոգություններն է ավելացնում։ Նախորդ տարիներին վարակիչ հիվանդությունների բռնկման մի շարք դեպքեր են գրանցվել, որոնց նկատմամբ զգայուն են հատկապես խոզերը։ Ոլորտի պատասխանատուները հիշեցնում են, կանխարգելումը ցանկացած բուժումից ավելի արդյունավետ է, մեկ անգամ էլ են հիշեցնում դրա թերևս միակ տարբերակը։ Խոզերի բուծումը պետք է իրականացվել փակ պահվածքով, բացառելով խոզերի շփումը այլ վայրի և ընտանի կենդանիների հետ, անասնաշենքը, խոզաբուծության այդ վայրը, անասնաշենքը անասնաբուժից և անասնատիրոջից ոչ մեկ իրավունք չունի մտնելու։ Այդ պահանջները ի թիվս այլոց ամրագրվել է կառավարության 2018 թվականի մայիսի 21-ի համար 391 որոշման մեջ։ Մոտ 1.5 տարի իրազեկման բացատրական աշխատանքներից հետո գյուղնախարարության ներկայացուցիչները անցել են ստուգումների փուլին, սկսել են Հադրութի շրջանից, արդեն առաջին խախտումներն են արձանագրվել և առաջին տուգանքները նշանակվել։ Տուգանքի չափը կազմում է նվազագույն աշխատավարձի 10-նապատիկի և 20-նապատիկի չափով, նայած ինչ քանի երրորդ անգամն է դա իրականացվել միանձի կողմից, այստեղ մոտեցումները մի քանի ձևով կարող ենք իրականացնել, զուտ մի կողմից հենց կենդանիների արգելված վայրում հայտնվելը, մյուս կողմից կարող է արգելված վայրերում հայտնի ինչ-որ մի այլ անձի վնաս պատճառի։ Ստուգումները որքան էլ հաճելի չլինեն տնտեսվարողներին, այս պահին վարակների դեպքերը կանխարգելելու և խոզաբուծությունը հետագայում վնասներից ապահովագրելու ամենագործող տարբերակն են։ Ստուգայցերը միայն Հադրութի շրջանով չեն սահմանափակվելու։ Նախատեսվում է բոլոր շրջաններում դա իրականացնել և ժամանակ առ ժամանակ այդ վերահսկողությունը պահպանել։ Գյուղնախարարությունում ակնկալում են, որ այս գործընթացին ավելի ակտիվ մասնակցեն տեղական ինքնակառավարման մարմինները իրենց լիազորությունների շրջանակում։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Մի քանի լուր մարզաշխարից Բաթումիում ավարտված շախմատի Եվրոպայի թիմային առաջնությունում Հայաստանի հավաքականը գրավեց 4-րդ տեղը 18 հնարավորից վաստակելով 13 միավոր։ Չեմպիոնի կոչումը նվաճեց Ռուսաստանի հավաքականը, որը վերջին տուրում 2.5-1.5 հաշվով հաղթեց Լեհաստանին և վաստակեց 15 միավոր։ Մրցանակային եռյակում են նաև 14-ական միավոր վաստակած Անգլիան ու Ուկրաինան։ Կանանց Հայաստանի հավաքականը 11 միավորով 7-րդն է, հաղթող դարձավ Դարցյալ Ռուսաստանը 16 միավոր, Վրաստանը 15 միավորով 2-րդ տեղում է, 3-րդը Ադրբեջանի թիմն է 14 միավոր։ Իսկ Բուդապեշտում շարունակվում է ըմբիշների պայքարը։ Հնահորմեական ըմբշամարտի աշխարհի մինչև 23 տարեկաների առաջնությունում 55 կիլոգրամ քաշային Նորայր Հախոյանը պայքարում է բրոնզե մեդալի համար։ Հախոյանը նախ 8-0 հաշվով հաղթեց հունգարացի Ռիչարդ Ռացին, ապա 10-2 հաշվով պարտության մատնեց հնդիկ մարզիկ Արջուն Հալակուրիկին և երեկոյան արդեն բրոնզե մեդալի համար կպայքարի ադրբեջանցի Զաուր Ալիևի հետ։ Այսօրվա լրահոսից այսքանն էինք առանձնացրել։ Հաճելի կիրակի եմ մաղթում, բարի և խաղաղ գիշեր։